մենք պետք է հատկապես այս ժամանակ հատվածում բարեկամներ փնտրելու, մեր հին բարեկամների հետ մեր կապերը ամրապնդելու քաղաքականություն վարենք, այլ ոչ թե անընդհատ մեղավորներ կամ ինչ-որ վերլուծություններ անել, այս համատեքստում ընդունենք սա որպես հայտարարություն իմ կողմից և ցանկալի դրսևորում կլիներ, որ մենք կարողանանք իմի բերել մեր բոլոր տեսակի փոխհարաբերությունները միջազգային հարթակներում և մեր ռազմավարական գործընկերների հետ մեր փոխհարաբերությունները բերենք ավելի լավ, ավելի ջերմ մակարդակի վրա։ Արմեն Ֆիրաջյան, իսկ ինչ է կարծում, ինչու Ռուսաստանը միջև այժմ ինչ-որ լուրջ քայլեր չի ձեռնարկել։ Եթե դուք նաեւ մեկնաբանեք լուրջ քայլ ասելով ինչ եք ենթադրում, ես կփորձեմ մեկնաբանել լուրջ քայլ։ Միջազգային հանրությունը հենց պատերազմի առաջին օրից հայտարարում էր, պահանջում էր դադարեցնել կրակը Ռուսաստանի կողմից, ցավոք այդ հայտարարությունները վերջին երկու օրերին ենք տեսնում, ինչով էր դա պայմանավորված։ Տեսեք, Մինսկի խմբի համանախագահ երկրները, երկրների նախագահները համատեղ հայտարարություն էլ ընդունեցին, այդ թվում Ռուսաստանի Դաշնության ղեկավար Վլադիմիր Պուտինի կողմից, որտեղ եւ մասնավորապես նաեւ զինադադարի կոչեր էր հնչում, որտեղ նաեւ հստակ ասվում էր, որ բանակցությունների սեղանի շուրջ նստելու անհրաժեշտություն կա եւ այդ համատեքստում հարցերը լուծելու քննարկելու։ Այդ առումով մենք գտնում ենք, այո, որ Մինսկի խմբի համանախագահության ֆորմատը չի սպառել իրեն և այդ հարցերում էլ առանցքային դերակատարում ունի միանշանակ Ռուսաստանի Դաշնությունը, որովհետև տարածաշրջանով պայմանավորված գեոպոլիտիկան էլ հաշվի առնելով, մեր դարավոր պատմությունը, բարեկամությունը հաշվի առնելով, մենք պետք է հստակ գիտակցենք, որ ում ազդեցությունն է լինելու վճռորոշ։ Երեք Ալիևը ասաց, որ բավական չէ մեկ հոգու համեկվետության բանակցությունը, այսինքն փոխադարձ համաձայնություն պետք է ունենան, իսկ մինչ այդ նա ասում էր ոչ մի դեպքում չի պատրաստվում երկխոսել։ Ինչ փոխվեց, արդյոք Ռուսաստանի միջամտություններ պատճառը։ Հակված եմ վերլուծելու ադեկվատ մարդու, ադեկվատ քաղաքական գործչի ասած մեկնաբանությունները։ Այս պարագայում որովից է ադեկվատ քայլ, հայտարարություն ես չեմ տեսա և չեմ տեսնում։